Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ։ Ասում են, աշխարհի առաջին բլոգերները եղել են նախամարդիկ, երբ տեսածը նկարների տեսքով տեղադրել են պատին։ Իսկ առաջին ինֆլուենսերը եղել է օձը, երբ Եվային համոզեց, որ խնձորը ուտի։ Այնպես որ դրանք շատ վաղուց եկած մասնագիտություններ են։ Եկեք ընդունենք, որ մենք բոլորս էլ մի քիչ բլոգերներ ու ինֆլուենսերներ ենք։ Այսօր այլ կերպ խաղալու ենք բլոգերների հետ։ Իրար հետ նույն թիմում խաղալու են Ռուբեն Մելքումյանը, այլ կերպ ասած մարդ, որը անգիր գիտի քո բոլոր ընկերների բնավորությունները ու թերությունները։ Ծափահարենք Ռուբենին։ Շնորհակալ եմ։ Եվ Ռաֆայել Համբարձումյանը, այլ կերպ ասած մարդ, ում վերջին շրջանում ավելի շատ են քննարկում, քան Անորան Օսկարի ժամանակ։ Իսկ նրանց դեմ խաղալու են Միշել Ղայթանջյանը, այլ կերպ ասած մարդ, որը դասղեկի ձևերը ավելի լավ անում, քան հենց ինքը դասղեկը։ Ծափահարենք Միշելին։ Եվ Ագնես Խերանյանը, այլ կերպ ասած մարդ, որը իրականում ավելի սիրուն տեղեր ա լինում, քան ես ամենագունավոր երազները։ Ծափահարենք Ագնեսին։ Իսկ հաղորդումը կվարի Տարոն Իսպիրյանը, այլ կերպ ասած մարդ, որը բլոգեր չի, բայց եթե 10 միլիոնով գովազդի առաջարկ կա, բլոգեր էլ կլինի։ Բարի երեկո, սիրելի ընկերներ, բայց ձեր թվերը չի, Ռաֆ ջան։ Մենք լուրջ թվերի հետ ենք խաղում։ Ո՞նց եք, ընկերներ։ Ընտիր։ Լավ է տրամադրությունը։ Լուրջ եմ ասում, դուք ավելի լավն եք այստեղ, քան Instagram։ Չէ, կատակ եմ անում, լուրջ եմ ասում, ստեղ էլ լավը չեք։ Չէ, իրականում չեմ ուզում այդ պրոբլեմները լինի, մենք հիմա ես կպարտվեմ այդ պայքարի մեջ, որովհետև ձեր ֆոլովերները ով ունի, ընկերներ, դուք շատ սիրված եք, իմ կողմից էլ եք սիրված, ես էլ եմ ընթացքում, որ թերթում եմ, սենց հանդիպում ա ձեր վիդեոները, էլի թերթում եմ։ Ուզում եմ հասկանալ, շատ եք խաղում այլ կերպ, Շատ իրականում, հա, ամեն հավաքին կա, կարելի է ասել։ Հա։ Իսկ միասին խաղացել եք, թե տենց, այսինքն որպես թիմ կարող ենք համարել ձեզ, որ դուք եւ Ագնեսը, օրինակ։ Ես ու Ագնեսը, հա, բացի այլ կերպից, այլ առհասարակ թիմ ենք, շատ մոտ ընկերներ, նենց որ հա։ Ես ու Ռաֆոն միշտ կռվում ենք, նենց որ։ Ինչ լավ է, որ դուք հակառակորդներ եք։ Իսկ դուք Ռուբենի հետ, Ռաֆայել, Մենք խաղացել ենք, բայց նույն չի, ամեն ինչ հարթ է գնացել։ Մենք ուզում ենք տեսնել այդ Ինքը չի կարող բացատրի, ես չեմ կարող հասկանամ իր բացատրի։ Շատ բարդ պատմություն է իրականում, բայց ես վստահ եմ, որ դուք կկարողանաք այսօր պատվով դուրս գալ։ Համենայն դեպս կարևորը էներգիան է, կարևորը մոռանանք, որ մենք ընկերներ ենք։ Պետք է այդ էմոցիան գնա էկրանից այն կողմ։ Համաձայն ես, Սակ։ Համաձայն եք, այսօր մոռանանք, որ ընկերներ ենք։ Եղեք այնպիսին, ինչպիսին կաք, կարող եք ինձ հետ անհամաձայնություններ ունենալ, ես ամեն դեպքում այստեղ ունեմ փոքրիկ իշխանություն, ոնց ուզում եմ, տենց էլ անում։ Հնչեցնեմ առաջին փուլի կանոնները ու գնանք առաջ։ Համաձայն եք։ Համաձայն ենք։ Գնանք առաջին փուլ։ Առաջին փուլ, խաղում ենք այլ կերպ։ Մասնակիցներին տրվում են քարտեր, որոնցից յուրաքանչյուրի վրա գրված է 7 բառ։ Նրանք պետք է 1 րոպեում կարողանան թիմակցին բացատրել այդ բառերը այլ կերպ, չօգտագործելով բառարմատ կամ թարգմանություն։ Բացատրելիս քարտի վրա գրված բառերի հերթականությունը պահպանելը պարտադիր չէ։ Եթե քարտի բոլոր 7 բառերը գուշակել են, իսկ ժամանակը դեռ չի սպառվել, մասնակիցն իրավունք ունի հաջորդ քարտը վերցնել։ Յուրաքանչյուր գուշակած բառը մեկ միավոր է։ Այ, մի շնչով ասեցինք, ամենայն դեպս հասկացաք ինչի մասին է խոսքը։ Մաղթում եմ ձեզ լավ խաղ, դուք շատ լավն եք, սենց ժպիտներով ուրախ, սենց ոնց սկսել ենք, տենց էլ ավարտենք, էլի։ Ու հիշեք, որ վերջում հաղթողը ունենալու է նվերներ։ Շատ լավ։ Հա, բայց Այդ չէ իր ասա, ավելի լայն կժպտայինք։ Okay։ Ինչ լավ է ծիծաղում Ագնեսը, հայտնի է, չէ՞, ձեր ծիծաղակը։ Դրանով եմ հայտնի դարել։ Մենք ես էլ ծիծաղակ բոլորով այլ։ Այսինքն Ագնեսի ծիծաղ։ Երկար գնում է։ Ճայի ձայն, այո, ճայի ձայն է գալիս, շատ լավ է։ Հիմա պետք է որոշենք ով է սկսում։ Ես։ Չէ, Ես չինգաչունգի կռվում եմ միշտ, ուզում ես ես անեմ։ Երեխեք, կանոններ կա, ինձ թվում է կանոններ կա։ Շատ լավ տղա է երևում, լուրջ եմ ասում, իրական Կանոն կա որոշելու։ Ապա Քար մկրատ թուղթ խաղի շնորհիվ կարող ենք որոշել ով է սկսում։ Ես միշտ պարտվում եմ, դրա համար եթե Իսկ ով է միշտ հաղթում, եկեք տենց որոշենք։ Ռուբեն, դուք միշտ քար մկրատ թուղթից լավ եք։ Չէ։ Բա ինչ պատրաստակամություն է։ Ոնց կարելի է դրանից լավ լինել։ Ոնց։ Կարելի է դրանից լինել միշտ Արի։ Հենց հիմա առաջինից կրեմ։ Չինգաչունգ։ Կրեցի, չէ՞։ Հա, բայց ինչ որոշել։ Գնացինք, քար մկրատ թուղթ են խաղում Ագնեսը եւ Ռուբենը։ Մեկից առանց վերջնո։ Այո, Մեկից առանց վերջնո։ Չիկի, չիկի։ Հաղթեց Ռուբենը։ Քաշում եմ։ Չէ, մի րոպե։ Մենք Դուք հաղթողն եք, կարող եք որոշել ով է սկսում, կարող են սկսել հակառակորդները։ Լսի, բայց ռիսկի ես գնում, կարող են նենց բառերա, որ մենք մի հատ իրանք Դե մեկը պիտի քաշեք այդ բառերը։ Չէ, ուզում եմ ես։ Պատրաստ ես, Ռուբեն։ Մաղթում եմ լավ խաղ։ 3, 2, 1, 60 վայրկյանը տրված է, գնացինք։ Ինչով ես խոսում։ Բերան։ Ինչ կա տեղ։ Լեզու։ Ահա։ պրծավ իրաւունակությունը։ Գովազդատուն մեր հետ ինչ է կնքում։ Պայմանագիր։ Ապրես։ Ծերանում ես դեմքիդ ինչ է հայտնվում։ Ապրես։ Մի վայրկյան։ Ես ինչ էի ստեղծել ու վաճառում էի, դա ինչ էր համարվում։ Ինտելեկտուալ խաղ։ Չէ, ինչ խաղ։ Ժամանցային խաղ։ Ինչի վրա Սեղանի խաղ։ Երբ որ դու մի բանի հետ համաձայն չես ու դեմդ ինչ որ թուղթ կա, ենթադրենք, դու այդ թուղթը ինչ կարաս անես։ Չստորագրել։ Չէ, ջղայնացած ես։ Շատ ջղայնացած։ Ջղայնացած ես, խայտառակ ջղայնացած։ Այ դրա Պատրել։ դրա ապրես, պատրել։ Ահա, մնաց Մնաց նախավերջին բառը եւ երկրորդ բառը։ Սիրուն ձեն կա, սենց Կարաս Ջենիֆեր Լոուրենսը որ կինոմ է խաղացել։ Ինչ խաղ էր։ Հա, սոված խաղ էր։ Ահա, իրան ինչ էին ասում հայերեն։ Օրո։ Այ, բայց ուրիշ ձև կարող եք բացատրել, ես շարունակեմ։ Հա, մի արմատ մի բան բացատրի։ Իրական երգի հետ են։ Բան Ստոպ։ Ժամանակն ավարտվեց։ Սոխակ։ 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 Ինչի սոխը չեք բացատրում։ Հա, էդի ուզում բացատրել, բերնիս եկա։ Սոխը չգիտենք։ Չէ, չեք ուտում։ Սոխակ չեք ճանաչում։ Մեզ առանց սոխ ես Մեկ էլ կոթող բառը Տանում եք չկարացա տեսնել։ բացատրել։ Կոթող։ 5 միավոր վաստակեցինք, եկեք ծափարենք Ռուբենին եւ Ռաֆայելին, Լավն շատ էր։ ապրեք։ Ագնես։ Ես եմ։ Այո, մենք ժամ սլաքի ուղղությամբ ենք սենց աշխատում։ Պատրաստ եք։ Այո։ 3, 2, 1, 60 վայրկյանը տրված։ Հուլիսից հետո որ ամիսն է։ Օգոստոս։ Ահա, ինչի չիր, որ մարսողությունդ լավացնում է։ Ծիրանի։ Չէ, սենց Սալոր, մանուշակագույն սալոր, ապրես։ ճիշտ է։ Հացի ինչերը հենց էլ Փշրանքներ։ ուգրետ է։ Խնդրում եմ ժեստերից մի հատ։ Գուշուր։ Բանը, լավաշի մյուսը։ Հաց։ Ահա, որ սարքում է մարդը։ Հացթուղ։ Ճիշտ է, բրավո։ Չար, Բարի։ Հիմա երկու բառ է։ Բարի, Դրացիական։ բանը, ինչ ենք ասում, բարի ինչ իմ յութուբյան ալիք։ Բարի գալուստ։ Ապրես։ Բրավո։ Բանը, հեթանոսական այդ հունական աստվածներ, աստվածուհիներ, ընդհանուր ինչ է կոչվում։ Բան, Հունական? մշակ, Չէ, հունական ընդհանուր- աստվածաբանություն։ Իսկ կնոջ ինչը հուշես։ Հունական Բանը, հովհարը ինչ ես անում։ Թափահարել։ Ապրես։ Էս էլ ասա, էլի, Թափահարելը ճիշտ է։ Դիցաբանություն։ Ճիշտ է, Ապրես։ ասեք հաջորդ խաղաքարտին, բրավո։ Ձմերուկի մյուսը, Եմիշ, ծառը ինչեր ունի սև, ճիշտ։ կարիճնիվի։ Տերև։ Չէ, Ճյուղ։ Ահա, բանը, ես որ մահանամ, իմ ինչերին գումար կթողնեմ։ Ժառանգներ։ Կար։ Ժառանգ։ Ճիշտ է։ Ահա, ուղիղ, Թեք, չէ, կոր։ ուրիշ ձև, ինչի մեջ ես քեզ տեսնում։ Ստոպ, Հա, հայտնի։ ժամանակն ավարտվեց։ 10 միավոր վաստակեցիք, Յո։ 10 միավոր։ Լավն է։ Հիմա ուզում եմ հասկանամ Ռուբենը ինչ խնդիր ունի իմ հետ կապ։ Նախ առաջի խնդիրը նա որ ասում Ռուբեն ջան, ինչպես եք, ինքը ասում է դու իրենց մի հուշի։ Այդ արդեն օքեյ չի, բայց ոչինչ։ Ռուբեն, ինչ է պատահել։ Ես ձեզ էլ եմ օգնելու։ Լարված եմ։ Չեք, հա, իմ հետ պիտի լավ լինեք, հասկանում եք։ Պետք չի ինձ միանգամից։ Ագնեսի ձենը բարակ, իրա ձենը չէր է։ Հա, բայց ուրիշ ձև։ Ինչպես կլինի բարի։ Ինչի մեջ ես քեզ։ Շատ դյութիչ ձայնով։ Լսի, ձմերուկը չէ մյուսը։ Բրավո, 10 միավորը դա ուղղակի ֆուրոր է մեր եթերում, շատ լավ եք սկսել։ Ագս։ Դու կարող Ռուբեն, ես միանում ես։ արդեն սաղ արել է, սաղ արել է։ Միանում ես։ Մի մարդ ձեր միայն։ Օրինակ ունեք դուք տենց բառեր, որ ասենք ասես Տիգլատ Պալասար, ինքը ասի դդում, ասենք։ Օրինակ, մենք այն օրը խաղում էինք, ասեցի հումանիտար առարկա, ասեց մաթեմատիկա, ու մենք ճիշտ էինք։ Այդ հա, այդ ահավոր է։ Մաղթում եմ լավ խաղ, շատ լավն եք։ Դուք լուրջ եմ ասում, բայց շատ լավն եք։ Ես էլ չէի մտածում։ Նենց որ ասեցին դուք եք գալու, ահավոր էր։ Երկու օր փախել եմ հանրայինից, հետո ասեցի լավ, բայց շատ ուրախ եմ, որ դուք եկել եք։ Գնացինք, մեկ րոպե տրված է։ Մուտք, մյուսը, Ելք, ապրես, ինչ ինչու որտեղով է հոսում իմ արյունը։ Երակ, ապրես, Այո, բրավո։ Որ ամուսնանում են, հետո ուր են գնում, եկեղեցի, չէ, տուն, մեռամիս։ Ապրես, ինչը պետքա դզեմ, որպեսի վիդեոն սկսեմ նկարել։ Սենց Տեսքդ, չէ, լույսը, դզես այդ պատկերը։ Կինոն դրանցից է բաղկացած։ Կինո էպիզոդը, Տեսող։ Էպիզոդի մեծը։ Այն որ մեկը հումորավորում ասում է Արա դու շատ բան տղա ես, որ երեխեն ծնվում է, ինչ են ասում, բանը ինչ լինի, ապրես, բայց մի քիչ աչքդ լույս։ Չէ, ինչի լույս, աչքի լույս։ Ապրես։ Սմետանը ինչն է ստուգում, որպեսի Ժամկետը։ Ապրես։ Մենք այս հաղորդման հիմա ինչ արեցինք, որ Պարտվեցինք։ Չէ, չենք պարտվել, հաղթել ենք նախ։ Չէ, մեր հայտ տվեցինք, որպեսի ինչ անենք։ Մասնակցել։ Ճիշտ է, եւ չորրորդ բառը։ Կյանք կասես կամերայով ինչն է ստուգում, որ Տեսարանը։ Տեսարանը, հա, ուրիշ ռուսերեն բառ է։ Կադր։ Ապրես։ Այո, ճիշտ է, անցեք հաջորդ բառին։ Այ, կին Ստոպ, ժամանակն ավարտվեց։ Խնդրում եմ այդ խաղաքարտը, որը վերցրեք, դա էլ առանձնացրեք, որովհետև արդեն Չկարդացի, բայց։ Դե կին եթե արդեն ասել եք, ուրեմն այնտեղ ինչ-որ բառ գիտեք։ Հա, դու առանձնացրու։ Եկեք դնենք ամենատակը դա։ Կոնչը այս անգամ երկու անգամ օգնեց։ Ամեն ինչ արջևում է, Միշել։ Ինչի ես դու միանգամից իմ այդ գործերը վատացնում։ Ես բոլորին օգնում եմ, լուրջ։ Շատ լավ։ Միշել, հերթը ձերն է, դուք շատ Այո։ մի կպեք այդ թղթերին, էլի։ Ոնց եք։ Այ հիմա կարող եք։ Չէ, շատ լավ եմ։ Լավ եք, հեսա ձեզ էլ եմ օգնելու։ 7-ն էլ ասելու եմ, հենց բառերը ասելու եմ։ Երկուսից ոչ պակաս։ Խնդիր Օգնություն։ չունեք։ Միշտ հանգիստ գնա։ Նե, ինչ Հաղորդումից։ ինչ լավն է։ Ստեղից էլ հանգիստ գնա, մենք խաղանք։ Միշտ հանգիստ գնա, դու լավ չես խաղում։ Գնացինք։ Գնացինք։ 3 2 1, 60 վայրկյանը տրված է։ Ա, փայլում է երկնքում մեզ։ Աստղ, Չէ, լուսին։ Մյուսը։ Աստղ լուսին չի։ Չէ, մոլորական, ուրիշ ձև են ասում իրան։ Ինչին Արևը։ պետք է հեռվից նայել։ Արեգակ։ Ա, տեսա, մեկ։ Լոլիկը չէ մյուսը։ Վարունգ։ Դու դատապարտված ես ըստ համաձայն ինչ խախտելու պատճառով։ Օրենք։ Ճիշտ է։ Որտեղ են ապրել մարդիկ հնում։ Քարանձավ։ Ճիշտ է։ Տոնա, որ իրար վրա ջուր ենք բանան։ Վարդավառ։ Ջուր ենք լցնում։ Չինական սիմվոլները ոնց են կոչվում։ Հերիկ հերիկ հերիկլո։ Հելիկոպտեր։ Չէ, չէ, պետք է ճիշտ ասել։ Հերիկլո։ Բան, մի հատ սենյակի ինչն անջատի քնեմ, շատ է։ Սենյակի ինչն անջատի։ Ուզում եմ մութ լինի։ Ինչն անջատի։ Լույս։ Ինչ անել։ Լուսով պատել, ինչ անել։ Ոյ, Չէ։ լուսամփոփ, չգիտեմ։ Ինչ անել, լուսա։ Ինչ անել։ Լուսավորել։ Ահա։ Այո, չէ, չէ, հերոգրաֆ չէ Հա, Վերջ, ստոպ։ Հերոգլիֆ։ Հա, բայց օգնեցիր։ Երկու հատ օգնել եմ ես։ Հերոգլիֆ, չէ։ Օգնել եմ Արեգակը եւ օգնել եմ լուսավորել։ Դուք վաստակեցիք 7 միավոր։ Մեր առաջին փուլ, ընկերներ, ունի երկու շրջան։ Այսինքն, Ռուբեն, կրկին հերթը ձերն է։ Պատրաստ ես։ Այո։ 1 րոպեն տրված է, գնացինք։ Իրանք ինչ ուզեցին, որ այս տաղավար մտնենք։ Ինչ բերենք մեր հետ։ Անձնագիր։ Ապրես։ Ճիշտ է։ Աչքի հետ ինչ կա։ Ինչ։ Աչք, չէ, ներքև մի քիչ։ Թարթիչ։ Ապրես։ Այո։ Ճիշտ է։ Դու նպատակի են մյուսը, որ այդքան Պլան։ էական չի։ Երազանք։ Ապրես։ Լավն է։ Հայկը Բելին ինչով սպանեց։ Նետ։ Ինչ նետը ինչով են։ Նետ ու եւ Աղեղ։ Ապրես։ Մի վայրկյան, ես դժվար պետքա բացատրեմ։ Դժվար մի Ինչ որ մի բան, որը հավաքում է քո գլխի վրա գտնված երկար բաները։ Շատ լավ, ոնց ասում։ Սաներ։ Չէ, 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 հավաքում է, կպցնում ես իրար, որ խանգարում է, իրանք կպցնում են այդ։ Հա, մազի ռեզիններ։ Ահա, ճիշտ ասացիր Ինքը սկիզբը, ակնհայտ ուրիշ է, բան։ Մազի ամրի։ Ուրիշ բան։ Լավ, էդի մի հատ բան, այս ինֆորմացիան ինչ անել։ Սերտել։ Չէ, մի քիչ ուրիշ, եմ որ սենց Ընկալել, ուրիշ։ հասկանալ, ընդունել։ Աղբորս անունը ինչ է։ Ստոպ, ժամանակն ավարտվեց։ Յուրայիններ բառն է ուզում քեզ բացատրել, որովհետև յուրացնել բառն է։ Հա։ Բառն էր, յուրացնել եւ Մազակալ։ ուրիշ բառ բառը։ Ուսլավա Յուրացնել եւ մազակալ մազակալ չգիտես։ բառը դուք չկարողացաք։ Մազակալ։ Ռաֆայելը եւ Ռուբենը վաստակեցին 4 միավոր, ինչը շատ լավ է։ 3-ից եթե լավ է, ուրեմն լավ է։ Այսինքն 7-ից 4-ը գուշակել եք, ընտիր արդյունք է։ Շնորհավորում ենք ձեզ։ Ագնես, հերթը ձերն է, 60 վայրկյանը արդեն Գնաց։ գնաց։ Ոյ, Երևանում ինչեր կա, որ Համայն։ անվճար խմում ես։ Պուլպուլակ։ Հայրեն։ Պուլպուլակ, Հայրեն, ցայտաղբյուր։ ապրես։ Վատ ու լավ ինչ ունեմ ես։ Բնավորության գծը։ Չէ, ամեն օր զարթնում, այսօր լավ, Տրամադրություն։ ապրես։ Ճիշտ է։ Ամսվա վերջում ինչ ես ստանում գումարային։ Աշխատավարձ։ Ճիշտ է։ Ոյ, լավ, սուրճի մյուսը, Թեյ։ ահա, Թեյախմություն։ շաքարավազը ինչի մեջ ես լցնում։ Թեյ, ջուրի։ Երկու բառը։ Թեյաման։ Թեյի ինչ։ Թեյի Երկու բառը։ Թեյի բաժակ։ Ահա։ Չէ, ինչի Թեյ- մեջ ես լցնում, հետո խառնում ես բաժակի մեջ։ Գթա, ափսե, Չէ, թեյ։ գթալ, Գթալը թեյի ճիշտ է, գթալ։ հիմա կապի Թեյի իրար։ գթալ։ Թեյի գթալ։ Ապրես։ Հա, անցանք։ Ույ, հա, խաղողի ինչերը սենց կախված են, Ողկույզ։ ապրես։ Ես քեզ, ես տեղ եմ գնում, քեզ ինչ եմ անում։ Հրավիրել։ Ահա։ Բառը ինչ լավ է, Լսի, Ռուսիա։ Չորրորդ բառը պետք է։ Գիծա, էս հո դու ինչ ես, վրես ինչ ես անում։ Շառ։ Ահա, այդ Շառը դրանով- փորձանք։ Չէ, Ժամանակ դարձավ։ Շառավիղ համար դու տենց ես բացատրում։ Շառավիղ բառն է։ Շառավիղ։ Շառավիղ, կլորի շառավիղ որ։ Հա, Պատրաստ ես։ Հա։ Տալիս եմ 1 րոպե, մաղթում եմ նորմալոտ խաղ։ Գնացինք։ Ինչ ես գնում կինոթատրոն, որ ֆիլմը նայես։ Տոմս, Ահա, Ճիշտ է։ ինչի մեջ ես, օրինակ ինչ որ օնլայն կայքում գցում, հետո մտնում ես այդտեղ, որ Կարզինա։ առնես։ Հա, Հայերենը։ կարզինա։ Չէ, Հայերենը։ կարզինան հայերեն։ Կարմիր գլխարկի ձեռներ։ Չեմ հիշում։ Լավ, ես համարում եմ դա ճիշտ պատասխան, Հա, օքեյ։ զամբյուղն է, ամեն Զամբյուղ, դեպքում իմացեք Ապրես։ հետոյի համար։ Գետի պուճուր է, նոր կողով հոշում է։ Լճակ։ Չէ, գետի պուճուրը։ Սենց հոշում է։ Ատառով է։ Չէ, պապես անունը կհիշես։ Վարդան։ Հենց յով է։ Ինչ, Քո ի՞նչն էր այսօր վատ։ Տրամադրությունը։ Չէ, տատիտ։ Անցի ուրիշ բառ է։ Ինչ որ մեկը սենց ջիգարով բան արեց, դու իրան ինչ ես ասում։ Մեռնեմ ջանիդ։ Ջանիդ մեռնեմ։ Չէ, մյուսը։ Ինչը, քո Հայերը որ շատ են Այսօր ասում։ խփեցի, ինձ զգացիր։ Ցավ, Ինչը- ցավ, մեռնեմ։ Ցավիդ մեռնեմ։ Ցավ մեռնեմ, այտենց Կյանքիդ արտահայտություն կա, ցավ մեռնեմ։ Կյանքիդ մեռնեմ։ Չէ, ցավ բառը օգտագործի։ Ցավը տանեմ։ Ապրես։ Ինչերի, երգերի ինչ, սենց։ Խմբակ, ալբոմ։ Ժամանակն ավարտվեց։ Ուսում ես եկա, այ տղա դու։ Չորսադիր։ Եկեք ծափարենք։ Շատ ապրեք, շատ ապրեք։ Բավականին շատ բառեր չգուշակեցիք, բայց խնդալու անցավ։ Մենք հակառակ ենք խաղում այս խաղը։ Տոմս Զամբյուղ, ինչը որ օտար լեզվով եք ասել, ես ընդառաջեցի ձեզ, եւ ցավը տանեմը, չէ, ճիշտ եմ ասում։ Դուք ունեք 3 ճիշտ պատասխան, 3 միավոր, ինչը ոչ այնքան լավ է, ոչ էլ այնքան վատ է։ Շատ լավ, ընկերներ, առաջին փուլը արդեն եզրափակում ենք, Միշել, հերթը ձերն է։ Մաղթում եմ լավ, սենց եզրափակիչ խաղ։ Գնացինք։ Գնացինք։ 60 վայրկյանը տրված է։ Բոլորը նստում են այդտեղ, նայում են ներկայացում, որտեղ։ Թատրոն։ Չէ, դահլիճ։ Ահա։ Բանը, մածունի մյուսը։ Հայրեն։ Թութասեր։ Այո, ճիշտ է։ Ձևակերպում ես ամեն ամիս վճարելու համար։ Վարկ, Չէ։ Մյուսը։ Հայտ, Լվացքի մեքենա ես առնում Գնիր դրանով, ինչ ինչով։ հեռախոս։ Առանց տոկոսի ինչ։ Մոռացել եմ, Ահա։ առաջ օգնեմ։ Չեմ լսում։ 90 տարեկան ապրել եմ իմ ամբողջ ինչը։ Կյանք։ Ահա, հիմա ես Կյանքը չեմ կռել։ կարա այդ անեմ, չունեմ ինչ։ Կարողություն։ Չէ, ասենք նկարելու հարցով չեմ կարա անեմ, ինչ չունեմ, Տաղանդ։ աշխատանքային ինչ չունեմ։ Փորձ։ Ահա, ինչ, կպցրա իրար։ Կյանքի փորձ։ Ահա։ Դաշնամուրն ինչ անել։ Նվագել։ Դու ինչ բլոգ ես օրինակ վարում երբեմն։ Կենցաղային։ Եթե սիրուն շորեր են, ոնց է, հին եւ Հագուստ նոր, Ահա, նորաոճ, ինչ։ Չէ, նորա, օվալ շրջան դրանք ինչերն են։ Չէ, լավ, մոռացի։ Նորա- Հին եւ նորաձև, ահա, երկարացրա։ Երկար։ նորաձևություն։ Ճիշտ է եւ մեկ բառ մնաց։ Նախավերջին Վայ, բառը։ ես չեմ հիշում ինչ էր։ Գնում ենք խմելու որտեղ։ Ստոպ։ Ամբար մոտ։ Ամբար, ամբարը, ամբար։ Ամբար։ Այո, ամբար 6 միավոր, բայց շատ լավ է խաղում ժողովուրդ։ Շատ լավ, ընկերներ, շատ լավ փուլ ունեցանք։ Եկեք ինքներս մեզ ծափարենք։ Իրականում դուք շատ լավն եք, շատ լավ եք խաղում, երևում է որ սենց կոնկրետ դուք սենց փորձառու խաղացողներ եք, շատ լավ է որ տենց հյուրեր ունենք այսօր, սիրելի հեռուստադիտողներ։ Ամփոփենք առաջին փուլը, տեսնենք ինչքան միավոր ենք հավաքել։ 29-19 հաշիվ է գրանցվել, որտեղ բացահայտ առավելություն ունեն Ագնեսը եւ Միշելը, ծափահարենք։ Շատ լավ։ Գնանք երկրորդ փուլ, որովհետեւ այնտեղ ավելի բարդ փուլ է ու ավելի խիստ փուլ է սպասվում։ Այս ժպիտները կորելու են, վստահաբար ես ձեզ ասում եմ, բայց գնանք ականատեսը լինեք դուք։ Լավ։ Գնացինք երկրորդ փուլ, սիրելի հեռուստադիտողներ։ Երկրորդ փուլ, խաղում ենք մեկ բառով։ Մասնակիցներից յուրաքանչյուրն իր թիմակցին պետք է մեկ բառով հուշի քարտի վրա գրված բառը։ Եթե հաջողվի, թիմը կստանա 5 միավոր։ Եթե չհաջողվի, խաղի իրավունքը անցնում է հաջորդ թիմին։ Մյուս թիմի մասնակիցը կարող է ավելացնել եւս մեկ հուշող բառ, որպեսզի իր թիմակիցը կարողանա գուշակել։ Եթե հաջողվում է, նրանց թիմը ստանում է 4 միավոր։ Եթե չի հաջողվում, խաղի իրավունքը կրկին անցնում է մյուս թիմին։ Այսպես 4 անգամ, եւ ամեն անգամ միավորների քանակը նվազում է։ Հուսով եմ պարզ է, եթերներից էլ նկատած կլինեք, եթե նայում եք մեր հաղորդումը, որ շատ խիստ փուլ է, ընկերներ։ Խնդրում եմ լինել աչալուրջ, ուշադիր, բառարմատներից զգուշ եւ այլն։ Խնդրում եմ աչալուրջ բառը չլինի։ Չեմ կարող ասել։ Քանի որ հաշվի մեջ զիջում են աչալուրջ բառը չիմացողները, Ռաֆայելը եւ Ռուբենը, դուք պետք է սկսեք, ձեզանից ինչ-որ մեկը։ Արի։ Ով կսկսի։ Ռուբեն, դուք կսկսեք, թե Խնդրում եմ շատ խորը Մի կմտա։ Մի շատ Okay։ մոտ պետք է լինի։ շատ մոտ։ Այո։ Կարող եք կարդալ բառը, Ռուբեն։ Գնացինք։ Մեկ բառով հուշեք։ Դուք ունեք 10 վայրկյան մտածելու համար։ Հոմանիշ չեմ կարող ասել։ Կարող եք ասել հոմանիշ, բայց բառարմատ չեք կարող ասել։ Փշուր։ Մտածեք, դուք էլ ունեք մի 8 վայրկյան։ Հացաբուլկեղեն։ Ոչ։ Փոխանցեք խաղաքարտը Միշելին։ Բայց լավն Միշել, էր։ հիմա կարող եք կարդալ։ Հնչել են հացաբուլկեղեն եւ փշուր բառերը։ Եթե ձեզ պետք են, կարող եք Ագնեսին ասել, որն է պետք, որը պետք չէ, հանգիստ։ Պահի։ Երկուսն էլ պահեք։ Պահի, հա։ Փշուրը եւ ինչ եք ասել դուք։ Հացաբուլկեղեն։ Հացաբուլկեղենը պահում ենք։ Պահում եմ։ Եւ եւս մեկ նոր բառ։ Հիշեցնեմ, որ անուն ազգանուն չի կարելի ասել։ Ես ընդհանրապես եմ ասում, բառի հետ կապված չէ, դա երկու բառ ենք հաշվում։ Հեշտ է։ Ագ։ Էս բառը չի։ Հա, գիտեմ։ Ցորեն։ Ցորեն։ Ասա հացաբուլկեղեն։ Մի խանգարեք, Ռաֆայել։ Մատնակաշ։ Տենց ուզեցիր դաժե դու մատնակաշ, հիմա բայց չէ։ Մատնակաշ։ Դες լավ բաներով։ Գնանք ուտենք։ Ոչ, վերադարձնենք։ Ռուբեն, հնչել են մատնակաշ, հացաբուլկեղեն Եվ եւ փշուր բառերը։ Եվ դուք ինչ ասացիք։ Ցորեն բառը եւ։ Հիմա կարամ ասեմ, այս պահի են մի պահի։ Այո։ Իմ ասածը պահի։ Հանգիստ, որ բառն է դա։ Փշուրը Փշուրը պահի։ պահի։ Քո ասածի բառը կիսով չափ։ Չէ, այդ երկարացնում եք։ Всё։ Քո ասածն էլ հիշի։ Քո ասածն էլ հիշի։ Հիմա էլի բաց Ցորենն էլ կարաս հիշես։ Ցորենն է կարաս հիշես, սա ոնց որ Մատնաքաշն էլ ինչ որտեղ։ Հա, այդ է կարաս։ Մի հատ։ Հա։ Մի հատը երկու Արմատ էր։ բառը։ Իսկ Մեկ, արմատ էր։ մեկ, մեկ։ Մեկ։ Այնտեղ օգտագործվել է բառ արմատ, հենց։ Հացահատիկն է։ Հա։ Իզու դուք ասացիք հացահատիկն։ Միշելը ուներ իրավունք դեռ բառ հնչեցնելու։ Ցավոք սրտի դուք բարձրաձայնեցիք, բայց նաև օգտագործվել էր բառ արմատ մի հատ։ Նախ Հատը։ խաղի կանոնների խախտումը մի եւ հատը դա երկու բառ է, իսկ հատն էլ արդեն բառ արմատ է, այնպես որ անվավեր ճանաչեցինք, չենք տխրում, մենք դեռ ունենք բառեր։ Ագնես, հերթը ձերն է։ Խնդրում եմ կարդացեք բառը, Ռաֆ, խնդրում եմ չնայեք։ Գնացինք։ Բանտարկյալ։ Բանտարկյալ։ Ունեք դեռ 7 վայրկյան։ Հանցագործություն։ Ոչ։ Խնդրում եմ փոխանցեք Ռաֆայելին։ Բանտարկյալ։ Հանցագործությունը ինչ որտեղ կարա մնա, հա։ Հա, հանցագործություն բանտարկյալ։ Երկաթե։ Լավն է։ Մտածի, ունես 8 վայրկյան, մի շտապի։ Երկաթե հանցագործ։ Կապի սաղիր։ Լավ։ Կարամ բանտախցիկ։ Ոչ։ Լավ։ Ոչ, ոչ։ Կարամ? Ագնես։ Ունեք պատասխան առանց բառի։ Եթե սխալ ասեմ, կռվում ենք։ Փոխանցվում է հետ Ռաֆայելին։ Ճաղավանդակ։ Ոչ, փոխանցեք Ռաֆայելին։ ես չէի իմանա։ Ափսոս։ Չէ։ Հիշի, սաղ կարաս կապես իրար, հիմա գնաց։ Ափ։ Բառ չասեք։ Էս ափը։ Ոչ, մի բան չասել։ Չէ, Բանտարկյալ, երկաթե, ափ։ իմացա, ձեռնաշղթա։ Այո, բրավո, բրավո։ Երկու Ես միավոր ձերբակալություն վաստակեցիք, էի բայց ուզում միավորը ասել, մնում է բայց- միավոր։ Ձեզ էլ շատ պետք էր։ Ռաֆ, կարող ես կարդալ գրված բառը, դուք մի կարդացեք, Ագնես։ Շատ մեծ աչքերով, սենց աչքերը եկավ ձախ, սենց մտավ նայեց, այդ գնաց իր տեղը։ Պրեմիերա։ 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 Ապրեք դրեք։ Ապրեք, դուք շատ լավ եք խոսում։ Պրեմիերա, Հա, Վերջ։ պրեմիերա։ հա, պրեմիերա։ Պրեմիերա ես։ Կինո դիտում։ Ոչ։ Տվեք Ագնեսին։ Դու ռեակցիաներ մի տուր։ Ինչ ուզեմ կտամ։ Չէ, պետք չի։ Նայեմ։ Նայեք, նայեք։ Իհարկե։ Ինչ որ պրեմիերա։ Հա, պահի։ Պրեմիերան պահում ենք։ Պրեմիերան պահում ենք։ Բառ արմատներից զգուշ ենք լինում եւ ասում ենք բառ։ Ուղարկում են։ Ուղարկել։ Ուղարկում են բան չի։ Չէ, մի հատն էլ էր բան, դրա համար։ Հրավիրատոմս։ Հասկանամ։ Ճիշտ է։ Ուրա, Բրավո, շատ լավ։ բրավո։ Կարար ասել ուղարկում։ 4 միավոր վաստակեցիք, շնորհավորում եմ Ապրես, Միշել եւ Ագնես եւ եզրափակում ենք փուլը։ Միշել, կարդացեք բառը։ Նենց որ Ռուբենը չտեսնի։ Մեկ բառով։ Ա, դե ինչ։ Ագ։ Այդ ամենալավն ես ասում։ Ագ, ու հետո Հələ մի րոպե։ Վայ, վայ, վայ։ հենց հիմա պետք է բառ հնչեցնեք, ժամանակը սպառվել է ձեր, Միշել։ Բոքս։ Բոքս, բռնցկամարտ էլի, բոքս, բոքս։ Unboxing։ Ինչ-որ է բառը, Դու ինչ Դու էլ մեզ խանգարեցիր սենց շղթայել։ Է, Մեկ բառ։ Հիշեմ իրանց բոքսը։ Անպայման։ Ունեք 3 վայրկյան։ Արտակ։ Արտակ։ Ահենց։ Տենց երկար, երկար է գրած։ Մի Ահա։ մի րոպե։ Մի դու մի նայ, դու եկել նայ, մի նայ իրան։ Արտակ։ Դժվար չէ մարտեր առանց կանոնների գրած։ Մարտեր առանց Կանոնների դուք ասացիք ոչ։ Խնդրում եմ վերադարձրեք կանոնները։ Արտակից բացի սաղ պահի։ Չգիտեմ ո։ Մի հատ մտածի։ Առավել ևս։ Ռաֆոյինից մտածի։ Երկար խնդրեմ շփվենք, Միշել ջան։ Մշակույթ։ Մարտարվեստ։ Ճիշտ է, օրո դե։ Մենք ավարտեցինք երկրորդ փուլը, կհնչեցնեմ հիմա հաշիվները, ուրեմն այս փուլը ավարտվեց 7-2 հաշվով օգուտ Ագնեսի ու Միշելի, եկեք ծափահարենք նրանց։ Իսկ ընդհանուր խաղի հաշիվն է 36-21, էլի օգուտ Ագնեսին ու Միշելին, բայց ես ձեզ լավ լուր ունեմ, մենք ունենք երրորդ փուլ, ունենք եզրափակիչ, որտեղ դուք կարող եք կորզեք լիքը միավորներ։ Այնպես որ չենք տխրում, ամեն ինչ դեռ առջևում է, երրորդ փուլն էլ շատ լավն է։ Գնանք երրորդ փուլ, իմանանք էդ ինչ բան է։ Գնանք։ Գնացինք, գնացինք։ Գնանք իմանանք էդ ինչ բան է։ Գնացինք երրորդ փուլ։ Մենք երրորդ փուլում ենք, խաղում ենք զիլ զար խաղի զիլ քարտերով։ Յուրաքանչյուր քարտի վրա 4 բառ է։ Մասնակիցը պետք է ընտրի թեման և 1 րոպեում իր թիմակցին բացատրի համապատասխան բառերը, չօգտագործելով բառարմատ կամ թարգմանություն։ Եթե հաջողվում է 1 րոպեում քարտի բոլոր 4 բառերը բացատրել և դեռ ժամանակ է մնում, իրավունք ունի հաջորդ քարտը վերցնել։ Յուրաքանչյուր գուշակած բառը 1 միավոր է։ Այս փուլում քարտերը բաժանված են որոշակի թեմաների։ Խոսում է հայ ֆիլմը, հեքիաթն է կանչում, լեգենդներ ու առասպելներ։ Շատ լավ թեմաներ ունենք, իմիջիայլոց, խոսում է հայ ֆիլմը շատ հետաքրքիր թեմա է, որտեղ կա 2 բառակապակցություն գրված, որը մեր հայ ֆիլմից է, բայց ամեն մի մեջբերում արտահայտություն 2 միավոր է։ Հասկացա՞ք։ Մեմային է։ Չէ, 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 Ես չեմ պետք է կարող։ վառեմ ու մարեմ, վերնագիրը չի։ Հա, ոնց ես Վերնագիրը չի, չէ։ բացատրելու։ Մեջբերում է ֆիլմից, ամեն մեկը 2 միավոր։ Հիմա դուք պետք է սկսեք երրորդ փուլը, բնականաբար սկսում ենք էլի զիջող թիմից, բնականաբար էլի սկսում ենք Ռաֆայելից և Ռուբենից, ինչ չգիտես ինչ է ուրախ շատ Ռուբենը, բայց շատ լավ է, միշտ եղեք այդպես պոզիտիվ, բայց պարտվեք խաղը, նորմալ չի այդ։ Սկսենք։ Տխրեք, պետք է ներվ մտնա, ջղայնացի թո լավ խաղա։ Չէ։ Չես կարող։ Չի, չի, չի։ Չի, լավ չի խաղա։ Պետք չի։ Ինքը Հիմա չի պետք է կարող։ քննարկեք լավ, ինչ թեմա եք ընտրում։ Ես Չի ուզում կարող եմ մի ընտրեմ լեգենդներ և առասպելներ, Դուք ուզում եք որտեղ բացատրեք։ Այո։ Okay։ Okay, ձեզ Ես համար լեգենդներ և Դե- առասպելները։ Հա, որտեվ հա։ 3, 2, 1։ Սկսվեց երրորդ փուլը։ Վահագնի մյուսը, որ ասի։ Միհր։ Ճիշտ է։ Ապրես։ Կատու առանց մազովը։ Սվինքս։ Ապրես։ Հերմիոնայի մյուսը, որ նշան ունի ճակատին։ Հարի Փոթեր։ Ապրես։ Էսի չգիտեմ ես քեզ ոնց բացատրեմ։ Հունական է։ Կենտավր։ Չէ։ Զևսի տղենով էր մուլտիկն էլ կա։ Հերկուլես։ Ահա, այդ առաջի տառը հիշի՞ր ունի։ Հերակլես։ Մի քիչ ուրիշ։ Վերջ, չգիտեմ սա քեզ ոնց բացատրեմ։ Հերակլես։ Այն որ Հերմեդիտա։ Ձեր, ձերը Մեր։ Ահա, Հերմես։ Ահա, չէ, մերը հիշի ու այդ հնը հիշի։ Ու մեջտեղը մի հատ տառ կա։ Չէ, վատ Վ տառ։ տառի մյուսը։ Չէ, տենց Վ տառի մյուսը ո՞րն է։ Կարելի ասել տենց։ Գ-ն։ Վ տառի մյուսը ո՞րն է։ Լսի դե հայտնի է, շատ հայտնի էր։ Ստոպ։ Վ Տ։ Էդ Ասում եմ Վ տառի մյուսը։ Հոմերոս։ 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 Ինչ որ ճանաչեցինք։ Մորքուրիս տղեն է։ Բայց մնացածը լավ էր, երեք։ Բայց ես ձեզ հիշեցնում եմ, որ չի կարելի ասել ես ինչ տառից հետո, ես ինչ տառ այբուբեն ես։ Տենց չի։ Հա, Հա, օքեյ։ հա, Դե մեջտեղը տառը կողքը։ Հա, բայց չգուշակեց, ամենավատը է դա։ Դուք վաստակեցիք, կարծես թե 3։ 3։ 3 միավոր, այո։ Լավ է։ 3 միավոր վաստակեցիք, եկեք ծափարենք։ Սկզբի համար Ապրես, վատ լավ չի։ է։ Հա, լավ է։ Ագնես, հիմա ձեր հերթն է թեման ընտրելու։ Էսի կքաշես ինձ։ Կարող է լեգենդներ ու առասպելներ ընտրենք։ Միշել այդ Հա։ Որից ես ավելի լավ, հեքիաթ թե Հեքիաթ լեգենդներ։ երևի գոնե։ Հարի Ոչ մի բան Պոտերը չեմ ասել չգիտեիր։ ես։ Չէ։ Էդ եղել է արդեն, հո Դե երեք դրա անգամ նման դրած չի։ էլի։ Չէ, լավ, արի հեքիաթ։ Հեքիաթն է կանչում, հա։ Ոնց է Հուսամ դա կկարողանամ։ Շատ լավ, մաղթում եմ լավ խաղ, Տեսնենք։ 60 վայրկյանը Մերսի, տրված է։ Գնացինք։ Հա, կյանքը, կյանքից հետո ինչ ես լինում։ Մահ։ Ահա, հեքիաթ է, հիշի, Հովհաննես Թումանյանի, Մահվան չէ, մահը։ ինչի մահը։ Գիքորի Չէ։ Վայ, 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 մի րոպե, Բանը, այն, մի րոպե։ Բալիում որ ուտում են հյութը սենց կլոր ծառից ընկնում է։ Կոկոսը։ Ահա, դրա Կոկոսի նման է։ մահը։ Ինչ- Բաբան, Կոկոսի մահը։ Կոկոլ, կոկոլ։ Չէ, կոկո։ Վայ, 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 մոռացա, մի րոպե, մի րոպե։ Կոկո Ու անցեք Լավ։ ուրիշ բառի, որ Սա որ տներին ա մաքրում, խորթ մայր ունի, երկու վատ քույր ունի, մուլտ բանա, Կխոթեմ մուլտֆիլմ է։ ես, Միշել։ Հուր բան Կոշիկը կորցնում ա։ Հա, սպիտակ։ Վայ, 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 չէ, մի րոպե, մի րոպե, մի Միշել։ րոպե։ Միշ, Վայ, որ իրա կարգը 12-ից հետո բան Հա, է բթում դառնում։ ա դառնում։ Ահա, Բան է, Էդի չի գրած։ Վայ։ Միշել։ Վայ, մի վայրկյան, վայ, մոռանում եմ ես։ Սաստում ա քեզ, Մահը Միշել։ հիշեցիր, ում մահն էր։ Ինչի մահը։ Կոկոսի նման ինչ կար։ Չէ, Միշել, հավատում Մի ես րոպե, ինձ։ մի վայրկյան, մի Չէ, չէ, վայրկյան, չէ։ մի վայրկյան։ Նա ջղայնացի թող։ Լավ, ամբողջ այդ ամերիկյան մուլտֆիլմերը ինչի մեջ Վերջ, են։ վերջ, վերջ։ Ես կասեմ, հա, այդ վերջը, դու Մի միշտ րոպե, կոկոս, կոկո Կիկոսի մահը։ Ու մոխրոտիկը, մոխրոտիկը։ Նենց լավ բաներ էր, Փիթր Փենն էր, Դիսնեյլենդն Դավայ։ էր, շատ նեղվեցի։ Հոյ Շատ մտքից ես էլ էլ նեղվեցի, շատ զրո ա միավոր։ Մահը Բայց շատ դժվար բարի է։ է ջղայնանում։ Ափսոս, զրո միավոր, տանջվեցինք բոլորս ձեզ հետ Հա։ միասին, բայց ոչինչ, մենք ունենք երկու շարժան, այս փուլում չտխրեք, Ագնես։ Ռաֆ, թեմա ընտրի։ Ես է հեքիաթը կփորձեմ։ Շատ լավ, ընտրում եք հեքիաթն է կանչում։ Այո։ Մենք ձեզ տալիս ենք 1 րոպե ու տեսնենք, թե ինչ է կատարվելու այդ 1 րոպեում։ Գնացինք։ Լավ, ինձ ում են նմանացնում են Լիդնիկովի պերիոդ, հայերեն չգիտեմ, Լիդնիկովի համարում եմ սառցե դարաշրջան, Ապրես։ Բանը, Ալադինի կնոջ անունը, Ժասմին, ապրես։ Ճիշտ է։ Երկնքից ինչ ան գնում։ 4, 1, 2, 4, չէ, Մեկ, արանքի երկու, թիվը, 1, 2, 3, Ահենց, Երկնքից բանը ինչ ան ինչ ես, ինչ ա ուտում, Երեք խնձոր։ ապրես։ Այո, ճիշտ է, և Հիմա, առաջինը։ Երբ որ շատ ես խաբում, ես ինչ տղա դառա։ ստախոս, Չէ, Ա, երեխուն մոտիկ։ ոնց կասես, դու շատ չարաճճի, Չէ, ստախոս բառը հիշի, դրանով կազմի այդ բառը։ Ապրես։ ստոր, Ստախոս բառը հիշի օգտագործի։ Ապրես։ ստա, ոնց կարաս այդ բառով ուրիշ բառ Կյանք, օրինակ, կազմես։ Գագիկ, Հասմիկ, Նայ, ճիշտ։ Սուտլիկ, Ապրես, սուտլիկ ոսկան։ ապրես։ Հացի անցի։ Վայ, Հազի։ մի րոպե, Աստված, այն Հեշտ է, հեշտ է, Ա, չէ, Գերվիրը ջրահարսը։ Ջրահարսը ամենահայտնի։ Արիել։ Ճիշտ է։ Ապրես, մի րոպե, Ստոպ։ Շատ լավն է, շատ շատ լավն է։ Շատ լավ։ Շատ լավ, եկեք ծափարենք 5 միավորի համար, տղաները թող Ապրեք, շատ ոգևորվեն։ լավն է։ Հա։ Հեսա կկրեն մեզ։ Այո, Միշել, ընտրեք թեման։ Քանի որ Ագնեսը շատ հիմա խորացած է հեքիաթների մեջ ու լավ հիշում է, ես կընտրեմ հեքիաթներ եւ Հեքիաթն է Հեքիաթն է կանչում։ Շատ լավ։ Տալիս եմ 1 րոպե, գնացինք։ 3, 2, 1։ Գնացինք։ Այն որ ես ասեցի մոխրոտիկի փոխարեն։ Ինչ ես ասում։ Սև, մյուսը։ Սպիտակ, Ահա, սպիտակաձյունիկ։ Ճիշտ է։ Դեդփուլի մեջ, Դեդփուլի մեջ չէ, նման, այն որ փրկում է, այն ձեռքից բան է անում։ Սպայդերմեն, Չէ։ հայրեն, Չէ, Սպայդերմեն ա գրված այդտեղ։ Չէ, ընտիր, ուրիշ ձև։ սուպեր, Սուպերմեն։ Ճիշտ է։ Այ ապրես։ լավն է։ Բանը, Առաջ ես երկուսից ասում։ առաջ։ Հա, Ագնես, Երեք, բանը, մեկ։ բրոնզ, ուրիշ ձև, ինչ ձև ա Պողպատ, լինում, չէ։ Ամենաթանկ արծաթ, մետաղը։ ոսկյա, ոսկի, Դա, ոսկե, բանը, ոսկե ցլիկ, Չէ, որի մեջ օրինակ լցվում է, օրինակ ոսկե գինի գանձ, կամ բան, ոսկե պսակ, ոսկե ուժ, պարկ, դրա նման, Ուտելիք։ ոնց ա ոսկե Ահա։ Գինի։ աման, ոսկե, ոսկե կուժասցի։ Եթե չունենայր բերան, ասեմ ուտել դու ինչ, Ինչ ես կարա։ ահա, ինչ։ Չես կարայի բառի նման է, Բանը։ ինչ որ տեղ։ Ոսկե Չես կարայի քսակ։ դրականը։ Չէ, ոսկե։ Շատ երկար։ Չես կարա, հականիշը։ Չես կարա։ Ստոպ։ Կարաս։ Ահա, Ոսկե կարաս։ Արդեն ստոպ եմ ասել։ Դուք ցավոք ստոպից հետո ասեցիք, Չէ, ցավոք չի, օքեյ։ Ցավոք իրանց համար, մեր համար լավ, Ռաֆ ջան։ Ոչինչ, լավ։ Երկու միավոր լավ է։ ոսկու կարասը, բայց ինքը լավ էր գնում։ Ռուբեն, ո՞րն եք ընտրում։ Լեգենդեր եւ առասպելներ։ Շատ լավ։ 3 2 1, գնացինք։ Ուրեմն ինքը սենց մի հատ հայտնի մարդ է, իրան 1000 անգամ կտրել կարել են, Ֆրանկենշտեյն, ապրես։ Բրավո, ինչ գիտեք։ Արիելը ինքը ինչ է։ ջրահարս, Ճիշտ է։ Մարվելից է, իրանք այնտեղ մի հատ կանաչ կա, մի հատ տղա կա, մի հատ ֆանտաստիկ ծառ կա։ քառյակն է, հենց գալակտիկայի տիրակալները։ Ուրիշը, իրանք ինչ են անում։ Չարից ինչ են անում մարդկանց։ Պաշտպանվել, Ապրես։ գալակտիկայի պաշտպանները։ Չէ, այն որ մի բան քեզ տալիս եմ, ինչ ես անում, ասում մի հատ էս մի վայրկյանով Ուրիշ ձև, Պահապանները։ ապրես, Ապրես։ օգնեցի ճիշտ տեղը։ Առաջին բառը։ Զևսի տղեն է, Գյումրիում ընկեր ունես, անունը ի՞նչ է։ Արսեն Ռիդ, Մոտ է, մոտ է, չէ, շատ շատ կարճ անուն է ինքին։ Արսեմիս, Արտեմիս։ Չէ, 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 շատ կարճ։ Չեմ օգնելու։ Այն որ այս Հա։ մի վայրկյան ոնց, բայց դեմքի մյուսի ոնց են ասում։ Երես։ Ահա, Ստոպ։ Արես։ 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 Բայց Լավ եք ապրես։ խաղում, հա։ Բայց Երեք գիտեի միավոր։ Արեսին ինքը քաղաք մարդկանց հետ Հա, շփվում էր, հա, այդ հա, էդի է։ Երեք Չէ, միավոր պետք է վաստակեցիք։ հեռագրես։ Ագնես, հերթը ձերն է, առաջին շրջանում 0 միավոր միամիտ, այդպես էլ է լինում։ Ես վստահ եմ, որ հիմա դուք ամբողջ այն միավորները, որ կորցրել եք, հետ կբերեք։ Ընտրեք թեման։ Որը ագս, հələ Հեքիաթ ասամ։ կկարողանաս։ Արի փորձենք հեքիաթ։ Հա։ Հեքիաթն է Չեմ կանչում։ հիշում ոչ մի բան, Մի բայց արի լարվի, փորձենք։ պատկերացրու տանը խաղում Բայց ենք։ լեգենդներում Շատ լավ, մինչև մի րոպե մուլտիկներ չտամ կան։ չնայեք։ Հա։ Հեքիաթն է կանչում։ Այո։ Ամեն դեպքում, եթե հեքիաթը չգիտի Միշելը, դուք կարող եք բառ առ բառ Հա, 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 հա։ բառերը։ բացատրել։ Ամեն կերպ կարող եք, եթե ուզեք։ Գնացինք։ 3 2 1, 1 րոպեն տրված է։ Ուրեմն, նետով ով էր ում սպանում։ Հայկը Բելին։ Ասա, Հայկ։ Հայկ եւ Բել։ Այն որ մուկա բանա, ճաշերա սարքում, Բուրոն, մուլտֆիլմ բանը։ ինքը։ Շատ հավես անուն ունի։ Վայ, վայ, մի Այն հատ որ ասում է, նմանացրա։ Ամինը գերո, Ռատատույ։ Այո, ճիշտ է։ Ամինը գերո։ Բանը, էս Դիսնեյ էլի մուլտֆիլմ է, աղջիկա սենց երկար մազերով, սենց երգում է տերևները քամիով բարձրանում է։ Մուլա Չէ, Չէ, բան, Այն ամենահինն։ բանը, այն ու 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 ինչ կենդանի է։ Ինչ։ Գետի վրա ու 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 Փոկ, ապրես, դրանով է շարունակե։ փո, փո, Այն տառն էլ ասա։ փոկ, Դրանով շարունակե։ փոկաչ, Փոկա։ Լավ, չես իմանա։ Թույլ Փոկադամյա։ ուժեղ, առաջին արմատը վերցրու, Ուժ։ այդ երկրորդ բառն է։ Առաջինը Վոլանդեմորտ, Հարի Պոտեր, ինչ ուժ, սենց այդ կախարդական, աշխարհի, չէ, մի քիչ ուրիշ ձև, հեքիաթային, սենց գերբնական, կախարդի ուրիշ ձևը, սենց։ վհուկ, բան, Չէ, կախարդի ուրիշ ձև, չար, Չէ, սենց Էս ճիշտ եմ հիշում, Որ որ ինչ ուժ ունի համալսարանում գնահատական այդ գումարում են Մատյան։ միջին էին հաշվում։ հա, Ստոպ, ժամանակն ավարտվել է, ապրեք Ռաֆայել, դուք ընդունված եք մեր մոտ Միստիկ ուժներ, Մոգական ուժ։ մոգական, Էն էլ Պատախոնտասներ։ Պոկահոնտաս։ Պոկահոնտաս, հա։ Ապրես, դու շատ լավ ես խամրում ուրիշի տեղը։ Շատ լավ, դուք վաստակեցիք երկու միավոր, ինչը 0-ից լավ է։ Ռաֆ, թեմա ընտրի։ Հեքիաթ կընտրեմ, որտեղ Հեքիաթն է կանչում։ Գնացինք։ Հեքիաթն է կանչում, 1 րոպեն տրված է։ Մի րոպե, բանը, այն որ էմոցիաներդ քո բանի մեջ են ապրում, այդի հայերեն պետք է ասես, ոնց ուզում ես։ Կուբիկ, Ռուբիկը ի՞նչ է ինքը։ Խաղ, մտքի խաղ, ինտելեկտուալ։ Չէ, այդ մուլտիկի վերնագիրն է հիմա այդ։ Կուբիկ, Ռուբիկ, Հա, օրինակ։ Ես ռուսերենն չեմ հիշում, ուրիշ անց, էդի կհիշեմ։ Լավ, բանը, մի րոպե, այն ռուսական ամենահայտնի կերպարը, ասես մեծ ականջներով Գենայի հետ է Չիբուրաշկա։ ապրես։ Այո։ Բանը, Բեթմենի կինոն, բայց սենց խաղալիքներով, կհիշես։ Լեգո։ Հա, հիմա այդ տեղը, երկիրը։ Ին ոնց կասես Minecraft? երկիրը։ Չէ, Լեգո բառը Լեգո World, Լեգո Մանիա, World չէ, Լեգո բառ, World չէ։ Օրինակ, ինչ։ Լեգո աշխարհ, Disney ինչ։ Disney աշխարհ։ Չէ, Disney Disney աշխարհը տես տեղ կա, գնացել ես Disney աշխարհ։ Լեգոլենդ, Լեգոլենդ ասեց, հազիվ վայ։ Լավ, ես Աստված, այս ամենահայտնի հայկական հեքիաթն է։ Մի հատ աղջիկա, որ ոչ մի բան չի կարողանում անի, Բան բառը ձեռներ օգտագործել կարճ է։ եք։ Բան բառը օգտագործել եք, ոչ մի Ուրա! բան չի կարող օգտագործի։ Հա, երկրորդ բառը մենակ բացատրեք։ Ստոպ, Չի ժամանակն կարող։ ավարտվեց։ Անբան հուրիներ, բայց դուք բան բառը օգտագործել եք։ Դուք երկու միավոր վաստակեցիք, շնորհավոր։ Եզրափակում ենք երրորդ փուլը։ Ընտրեք թեման։ Հեքիաթն է կանչում։ Էլի հեքիաթն է կանչում։ Շատ լավ, մեկ Ագնեսը րոպեն լավ է։ տրված է։ Գնացինք։ Հեքիաթն է կանչում։ Ա, բանը, այն աղջիկը, որ կարկանդակները տանում է։ Կարմիր գլխարկ։ Ահա։ Ագնես, նաֆ նաֆ նիֆ նիֆ տ տ տ տ տ։ Երեք խոզուկները։ Ահա։ Այն բանը, այն ականջներով կարմիր, սպիտակ, սև պուտիկներ, ո՞վ է։ Միկի Մաուս։ Ճիշտ է։ Ագ, այն որ ասել էիր կարասից առաջ։ Չէ, Ոսկու։ բրոնզի, ահա։ Ոսկե Ու ցոլիկ։ դուռը ինչով ենք բացում։ Ոտք, ձեռք։ Դուռը ինչով ենք բացում։ Ձեռքով։ Զամոկը ինչով ենք Հա, բացում դուռը։ կողպեք, այդ նկատում ես։ Ինչ ես մտցնում, ահա։ Ոսկե բանալի։ Ճիշտ է, անցեք հաջորդ բանը։ Ոտքով։ Նույն բառով սկզբի, ուղղակի որ ջրի մեջից հանում են, որ Ձուկ։ ցանկություններ են ասում։ Այո։ Ոսկե ձկնիկ։ Ճիշտ է։ Այն կանաչ մարդը Մարվել ա թե ինչ ա, չգիտեմ, այն ուժեղ։ Խալկը, Ահա։ Խալկ։ Հարի Փոթերի մեջ ինչ ա ձեռքը իրա։ Փայտի կախարդական, կախարդական Այո, փայտի։ Ապրես։ ճիշտ է, և երկրորդ բառը։ Եվ Չինաստանում ապրող են հայտնի կենդանին։ Պանդա, Ահա։ Ինչ կունգ ֆու պանդա։ Ապրես։ Ճիշտ է, անցեք հաջորդ բառը, նեսի չեք անում։ Այն ուժեղ մարդը։ Ոնց ա, ուժեղ։ Արնոլդ Շվարցենեգեր։ Չէ, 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 չէ։ Արնոլդ Շվարցենեգեր։ Էսի չի նկարվել, մի հատ է պիտի խաղա։ Ժողովուրդ, էսի։ Այն ուժեղ մարդ է, վարչակա։ Հա, դե որ ինքը իրականում ուժեղ։ Այն ուժեղ Ագս։ մարդ է։ Լավ Շատ է։ լավ է։ 8 բառ։ Շատ, 8 շատ միավոր լավ է։ շնորհավոր դուք լրիվ հետ բերեցիք, որտեղ Մերսի։ այս փուլում դուք լավ, ավելի լավ եք հանդես եկել իմ կարծիքով։ 12-13 հաշվով այս փուլը հաղթեցին Ռաֆայելը և Ռուբենը, իսկ ընդհանուր խաղի հաշիվն է 97։ 48-34։ Հա, լավ, նույնիսկ։ Օգուտ Ագնեսին ու Միշելին, բայց մենք ունենք 20 միավորի հնարավորություն եզրափակչում։ Եվ պետք է հիմա ընտրենք ամեն թիմից մեկական մասնակից, ով գալու է եզրափակիչ։ Կարող եք Քար մկրատ թուղթի շնորհիվ որոշել կարող եք ուղղակի որոշել ով է գալիս։ Խնդրեմ, Ռաֆայելը եւ Ռուբենը որոշում են, թե ով է գալիս։ Դուք Ռուբենը գալիս է եզրափակիչ, բայց դուք ահա որ տխրում եք դրա համար, չէ՞։ Հա, ես էի ուզում խաղալ։ Նայ։ Հիմա ինքը որ լավ ընկերն էր, կասեր լավ դու գնա խաղա։ Լավ դու գնա։ Իսկ ձեր թիմից Արի, դավայ, մեկը կռվելու եմ Ագնես։ 3 2 1։ Այո, Ագնեսը եւ Ռուբենը։ Գնանք եզրափակիչ, տեսնենք այսօրվա եթերը ինչպես կավարտվի։ Առայժմ մի փոքր առջևում են Ագնեսը եւ Միշելը։ Գնանք տեսնենք ինչ կփոխվի եզրափակչում։ Գնաց։ Սիրելիներս, մենք եզրափակչում ենք։ Ագնեսը եւ Ռուբենը հասել են եզրափակիչ։ Միավորների կարելի ասել մեծ տարբերություն կա, բայց կա հնարավորություն, կա շանս, որպեսզի Ռուբենը կարողանա հետ բերել այդ միավորները։ Իմիջիայլոց ժամանակն է, որ ես ձեզ հիշեցնեմ, որ դուք ունենալու եք նվերներ, նվերներ այլ կերպ ընկերության կողմից։ Ես ներկայացնեմ մեր նվերները։ Զիլզար խաղն է, որտեղ ներառված է 5 խաղ, երրորդ փուլի խաղը օրինակ, այնտեղ կա ու բազմաթիվ խաղեր կան, 5 խաղերից ամեն մեկը յուրովի հետաքրքիր է։ Մի շնչով խաղը 7 վայրկյանում 3 պատասխան պետք է տաք ճիշտ, բավականին տեմպով, սենց ռիթմիկ հիստերիա առաջացնող խաղ է եւ սեր խաղը այն մարդկանց համար, ովքեր ունեն կողակից, ովքեր ունեն ընկեր, ընկերուհի, ամուսին, կին եւ այլն։ Այսինքն շատ հետաքրքիր սիրային մի խաղ է։ Վերջում կնվիրենք երկուսը այստեղից հաղթողներին։ Լավ։ Այո։ Ուրախ եք, որ այլ կերպում եք ու նվերների շանս կա։ Սեր խաղը մեզ պետք չի, որտեվ կողակից չունենք։ Բայց կարող եք ունենալ, որ մի օր ունենաք, ասեք այս սեր խաղը քո համար էի պահել, սիրելիս, ինքը ասի չէ, ես ուզում էի գնայինք Դուբայ։ Շատ լավ։ Ես ներկայացնեմ եզրափակչի կանոնները ու սկսենք։ Գնացինք։ Եզրափակիչ փուլ խաղում ենք խոսքի մեջ։ Մասնակիցների համար հնչելու են հարցեր որոշակի նախապայմանով։ Ամեն անգամ պատասխանելու իրավունքը տրվում է այն մասնակցին, ով առաջինը կսեղմի կոճակը։ Եթե կոճակը առաջինը սեղմողը չի կարողանում պատասխանել, պատասխանի իրավունքն անցնում է մյուս մասնակցին։ Յուրաքանչյուր ճիշտ պատասխանը 2 միավոր է։ Պատրաստ եք, լարեք ձեր ուշադրությունը, խնդրում եմ կանոններից դուրս չգործել, սեղմում ենք կոճակը, ես նայում եմ սեղմողին եւ նոր պատասխանի իրավունքը ունենում եք։ Գնացինք։ Առաջին հարցը։ Կարմիր ինչ-որ բան Կ տառով վերջացող։ Չունեք պատասխան։ Չունեմ։ Ագնես, 3, 2, 1։ Օրինակ, կոճակ, գնդակ։ Հա։ Շատ հեշտ, հա։ Ասել։ Ցանկացած, ես գիտեի հենց հստակ կարմիր։ Գնացինք հաջորդ հարցը։ Կինոարտադրող ընկերություն, որի մեջ Մ տառը կա։ Մարվել։ Ճիշտ է։ Բրավո, ցաված ձեռքը։ Գնացինք երրորդ հարցին։ Նկարիչ, ում անվան մեջ Ե տառը կա։ Մոնե։ Ճիշտ է։ Գնացինք հաջորդ հարցը։ Ժխտական բայ երկվանկ։ Ժխտական բայ երկվանկ։ Անկապ։ Մեզ պետք է բայ, գործողություն ենթադրել։ Չունենք պատասխան։ Գնացինք հաջորդ բառին։ Քաղաք Եվրոպայում, որի մեջ Լ կա։ Քաղաք Եվրոպայում, որի մեջ կա Լ։ Մարսել։ Չունեք պատասխան, Լուիսը հանգեց։ Ես Մարսել։ Մարսել։ Այո, տեսակ ինչ վատ էր, չէ, արագ չկողմնորոշվել է։ Կներեք, Ռուբեն, սա ընդամենը խաղի կանոններն են, ես էլ մի քիչ տրամադրված եմ ձեր դեմ։ Հայկական ֆիլմ Սոս Սարգսյանի մասնակցությամբ։ Մենք ենք մեր սարերը։ Ես Իրականում Ագնեսը շուտ պատասխանեց, բայց իրականում առաջին ինքն էր սեղմել, բայց խնդրում եմ մինչև ես չնայեմ ձեզ, մի պատասխանեք, բայց ինքն էր առաջինը սեղմել։ Ինձ թվաց էս կողմ էր նայում։ Բրավո։ Գնացինք, հաջորդ հարցը։ Համով բան, Երավանք։ Ինչ։ Համով բան, Երավանք։ Այդ Երավակը ինչ է։ Լավ։ Հարիսա։ Հարիսա։ Երավանք չգիտեմ ինչ է։ Հարիսա։ Ահա որ է, Ռուբեն, ինչի դուք եկաք եզրափակիչ։ Երավանք։ Ռաֆայելը ձեզ է ման գալիս։ Կամ այնտեղից նայում է գժված։ Տվեք խաղ։ Գնացինք։ Սիրային բանաստեղծություն, որի առաջին տողերն անգիր գիտես։ Չունեք պատասխան, չունեք պատասխան, անցանք հաջորդ հարցին։ Կենդանի, որից ամենաշատն ես վախենում։ Սարդ։ Ապրեք։ Ես էլ եմ շատ վախենում։ Էս ինչի համար, հա, եթե Տես, տես, իր լույսը ավելի շուտ անջատվեց։ Ուրեմն ինքն էլ ավելի շուտ էր սեղմել։ Եվ վերջին հարցը, ցավոք, ցավոք, Ռուբեն, գնացինք։ Վանք Հայաստանում, որի մեջ Հ տառը կա։ Վայ։ Չէ, մոռացա, սխալ բան եմ։ Մի բան ասա։ Չէ, չկա։ Հաղարծին։ Հաղարծին, այո, հաղարծին։ Ավարտվեց եզրափակիչը, դեմքերից կարող ենք տեսնել ով է ավելի տխուր և ով է ավելի ուրախ։ Իրականում շատ լավ եք խաղացել ու իրականում պետք չի ծանր տանել, որովհետև դուք այլ կերպ կարող եք խաղալ ամեն օր, երբ կուզենաք, որովհետև դուք ընկերներ եք, կա այլ կերպը, հասանելի է բոլոր տեղերում, թե հավելվածով, թե խաղի տեսքով, թղթերի տեսքով։ Շնորհավորում եմ ձեզ, Ագնես, և շնորհավորում եմ Միշելին, ով հիմա ինչ-որ տեղ տաքուկ նստած շահեց մի շատ լավ նվեր։ Շնորհավորում նաև ձեզ, որ դուք հիմա գնալու եք ու Ռաֆայելի հետ լուրջ պրոբլեմներ եք ունենալու։ Իմիջիայլոց հնչեցնեմ, ինչպես ավարտվեց եզրափակիչը՝ 12 12-2 հաշվով ավարտվեց եզրափակիչը, ջախջախ էր, բասկետբոլի հաշիվ է, սա կարելի ասել։ Դուք ջախջախված եք, Ռուբեն, բայց մնացեք պին, քանի որ դուք ուժեղ տղամարդ եք, չտխրեք, չտխրեք։ Իսկ ընդհանուր խաղի հաշիվն է 60-36 հաշվով, դուք պարտվեցիք, 24 միավոր հետ եք, բայց մի տխրեք, մի տխրեք, որտեվ այլ կերպը պետք է խաղալ, որ տրամադրությունը բարձրանա, ամենակարևորը դա է։ Հիմա, Ագնես, դուք պետք է ընտրեք երկու խաղ, որպեսզի մեկը նվիրեք Միշելին։ Նախ, ինչը կընտրեք ձեզ համար, ինչը կընտրեք Միշելի համար, ասեք։ Մի շնչով իմ համար, որովհետև չունեմ այդ խաղից։ Ահա։ Ու Միշելի համար զիլ զառն ա մնում, որովհետև այնտեղ ընդգրկված է 5 խաղ, համ էլ չունի սեր։ Սեր։ Ախր դուք այդքան լավն եք, գտեք ձեր սերերին շատ շուտ, որովհետև ինչքան մեծանաք, այդքան հավես չեք ունենալու։ Նենց որ մի շնչովը ձեզ, զիլ զառը տալիս ենք Միշելին, շնորհավորում ենք Միշելին, միանգամից 5 խաղ տարավ զիլ զառի մեջ։ Շնորհավորում ենք ձեզ, շնորհակալություն ենք հայտնում։ Մենք ձեզ միշտ սպասում ենք լավ վիդեոներով ու լավ կոնտենտով, ինչպես դուք եք ասում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Իսկ մենք իրար հրաժեշտ ենք տալիս, սիրելի հեռուստադիտողներ։ Միշտ հիշեք, որ դուք իմ crush-ն եք ու որ ձեր կյանքում չլիներ այլ կերպը, այդ կլիներ իրական red flag։ Էնպես որ շրջապատված մի եղեք cringe մարդկանցով, ունեցեք նույնքան էսթետիկ կյանք, որքան որ Pinterest-ի ձեր save արած նկարներն են ու հիշեք, կյանքի բոլոր green flag-երը ձեր ձեռքերում են։ No cap եմ ասում։ Կհանդիպենք հաջորդ ուրբաթ։ Էս ինչ դժվար էր։ Եթերում այլ կերպն էր, շնորհակալություն։